Ինչն է մեզ համար կարևոր։ Ինքնությունը կարևոր է, պատմություն իմանալը կարևոր է, քո դերը իմանալ, պատմության շերտի մեջ իմանալ կարևոր է, թե կարևոր չի։ Ուր ես ուզում գնաս, տենց էլ կառուցի քո կրթական համակարգը, ով ես դու ուզում լինես։ Իրական Հայաստան, որտեղ պատմականը տեղ չունի։ Սա երկու բաներ են, որոնք մեկը մյուսին չի հակադրում։ Ոնց կարա իրական Հայաստանը պատմական Հայաստանի հետ կապ չունենա, դա նույն բանն է։ Այսինքն իրական Հայաստանը առանց անցյալի դա ի՞նչ է։ Պատմությունը քո անցած ճանապարհն է։ Այդ նույն կատեգորիայից է, ոնց որ ասել է, որ Մասիսը այդքան այնքանով որ ինքը սահմանից այն կողմն է, քո մշակույթի մասը չի, դա ոնց էլի, նույն տրամաբանությամբ պիտի ասենք, դուք էլ լուսինը հանեք ձեր դրոշից, լուսինը ձերը չի։ Աբսուրդ է դա։ Ես կփորձեի հասկանալ զարգացման վեկտորը, հասկանալ, որ մենք սիտուատիվ հիմա գտնվում ենք այս իրավիճակի մեջ, մենք ով ենք հիմա այս պահին, կփորձեի դա լավ հասկանալ, այսինքն ստատիստիկա կհավաքեի, կփորձեի հասկանալ ազգը հիմա այդ նրանք ովքեր որ հիմա ես մանկապարտեզի մասին չեմ խոսում, ասենք դպրոցականները, որոնք պիտի արդեն գնան բարձրագույն կրթություն ստանան, իրանց հոգեվիճակը, իրանց պատրաստվածության աստիճանը, իրանց maturity-ն ինչքանով են իրանք հասունացած։ Այդտեղ բազմա լիքը հարցեր կան։ Ու երբ որ դու այդ պրիորիտետները ճիշտ ես շարում, քեզ արդեն քիչ թե շատ պարզ է դառնում, ոչ որն է կարևոր, որն է երկրորդական, ու դու կարող ես կառուցել մի համակարգ, որը հա էլի այդ բոլոր խնդիրները չեն կորելու, էլի սաբոտաժ է լինելու, էլի ցանկություն չի լինելու փոխվել եւ այլն եւ այլն, բայց դու գոնե ճիշտ ուղու վրա կկանգնես։ Բայց եթե դու չես կարողանում այդ կամ այդ պրիորիտետները քեզ թվում են տրամաբանական, բայց ժողովուրդը նայում ասում է, «Էս ինչ ես անում», այդ նշանակում է դու կտրված ես իրականությունից։ Դու մի բան ունես քո պատկերացման մեջ, որ ազգդ իրականում ուրիշ բան է ուզում, բայց դու իրան պարտադրում ես մի բան, որ դու կարծում ես, չգիտես, it's the truth in the last instance, էլի տենց բան չկա։ Բայց հատկապես որ մի քանի տարի առաջ բոլորովին այլ բաներ էր ասում նույն մարդը։ Դե հա, ես չեմ զարմանում, որովհետև այդ նույն բանն է, նույն մարդկային կատեգորիան է, որ այսօր կասի այն ինչ որ իրան ձեռ է տալի, վաղը կասի ուրիշ բան, որովհետև իրավիճակը փոխվել։